Քաշելով տարան ոչ մեկ չի տարել ձեր ես եմ սուտ ասել թե դուք եք ինձի խաբում դե եկեք տեսեք որ ոչ մեկը չի տարել ուրա բա ինքը դուրս եկեք նայեք ուրա տարակ վեր է ինչ գնում դեպի դեր ինչ այ դեպի դեր մեկը ստենստեք ես կնայեմ այ չթողեք ստե են ասել եմ ուրա Եվ գնացեք ներսնա, ձեր ամուսինը մտածում։ Չեմ եկում, ոչ։ Չէ։ Մեր տղեկը տեղում չէ, խաբում եք։ Չէ, բանը միացել է ինքնաբուխ հավաքա սա։ Ինքնաբուխ հավաքա։ Մենք չեն կարա բոլորին իմանանք, տարբեր տեղերից հավաքվել են, ամեն մարդ իր քայլն է անում, իր պատկերացրած ձևով։ Ձեզ խնդրում եմ, հարգելի լրագրողներ, եթե հնարավոր է ամեն կողմից, ամեն մեկդ մի կողմից կամերաներով նկարահանեք, որովհետև մի կողմ բաստողուն կա, չեք նկարահանում։ Ես նկատեցի, որ բռնի ուժ գործադրեցին, ոտքերից ու ձեռքերից տարան։ Քիչ առաջ էլ մեր ցուցարարներից մի աղջիկա բռնի ուժով բերման է ենթարկել հատուկ պահվող տարածք, ինձ էլ հորդորում են շեշտեմ հատուկ պահվող տարածք։ Էստեղից էլ մենք։ Չէ, մյուս կայարանում։ Կայարան։ Ինչ։ Կայարան։ Երեխեք որ կայարան է ինչ։ Երևը։ Երիտասարդականում։ Ձեր անազգանը կասեք։ Շահբազյան Գևոր։ Երիտասարդականում է դա։ Քաղաքացիական կներեք։ Քաղաքացիական կներեք, գիտեք, դա ինչ է սուզում։ Այս
դե մանուին միտինգը։ Այստեղ ո՞նց է պիտի գան մարա։ Ո՞նց է մանուն։ Հետո միտինգին մասնակցեք հաշկանք։ Ահա գողա փակ։ Հա մի մասնակցեք։ Արա դուրը թողնենք այդան գործից ուշանամ են։ Ո՞վ է որ չեն գեթալ։ Էնը որ դուրը փայլ։ Պրոստո ստեք։ Ահա դուրը անամ տամ ձերը ներծես։ Բաժամազես։ Բոլորը այս երկում գոհ են ամեն ինչից ու իրենց ամեն ինչ դեռ է տալի։ Դրա համար էլ ասենք մենք էլ էլ